Թևոսյան 1/3 բնակելի համալիր։ Քո երազանքի բնակարանն արդեն պատրաստ է։ Գնիր բնակարան տարաժամկետ վճարման տարբերակով, վայելիր այն ամռանը։ Հարգելի դատարան, նրանք անցած դատական նիստին ներկա չեմ եղել հիվանդության պատճառով, բայց հետևել եմ ամբողջ դատական նիստին, ուզում եմ տեղեկացնել, որ փաստաբան Վարդանյանը ինչ է ասում, որ գնդակահարել է մեր վերջացել եմ էլի։ Ցուցարարը։ Հիմա դրա մասին ինչի համար եք ասում։ Որ բա ինչի համար ասում, որ չեմ Դե ինքը դատարանական իրավունքից է օգտվում, առարկում է։ Ես էլ իմ իրավունքից չօգտվում։ Դուք ինչ եք անում։ Առարկում եք դատարանի գործողություններին։ Դատարանի։ Ինչ եք քարտուղարի ասած։ Ասում եմ, որ աշխարհարչան սուտասան փաստաբանն է, էդ եմ ասում։ Պարոն Օրբելյան, նստեք։ Հաջորդի նմանատիպ արտահայտությունները հնչեցնելու դեպքում դատարան դերնախագամ սանկցիա։ Պատվարժան դատարան, եթե իրականում չեք կիրառում դատավարական սանկցիա, այն պայմաններում, որ նախորդող դատավարական նիստերի ընթացքում, այդ թվում նախագահի և մյուս մասնակիցների նկատմամբ դուք միշտ սանկցիա կիրառել եք, և այս պարագայում, երբ ես միշտ էլ ասել եմ, ամեն դեպքում պարոն Քլոյանի վիշտը ես ընկալում, բայց պարոն Քլոյանին որևէ մեկը իրավունք չի տվել, առավել ևս իմ նկատմամբ նման արտահայտությամբ հանդես գալու։ Ես ինձ նաև որպես հայ մարդ տարիքը հաշվի առնելով չեմ պատասխանում ձեզ, բայց այն, որ ձեր արտահայտությունը պետք է ունենա իրավական հետևանք, անխոս։ Ի դեպ, գործընկերս գտնում է, որ քրեական հետապնդում ձեր նկատմամբ պետք է հարուցվի։ Դե այդ դեպքում դուք կարող եք ինքնակամ էլ ներկայանաք հաջորդ անգամ քննչական մարմին, մինչև տենց արտահայտություններ անելը, բայց ես միևնույն է ձեր տարիքը հարգում եմ և դատարանին եմ հարգում, որ հիմա ձեզ չեմ պատասխանում։ Շնորհակալություն։